Կենտրոնի եթերում անցուդարձն է, սա օրվա ամենահետաքրքիրն ամբողջացնելու ժամն է եւ այսպես առաջկա օրերին մամուլի եւ սոցցանցերի top թեմաներն են՝ ուշագրավ նորություններն ու սկանդալները բարի երեկով։ Բագրատ Սրբազանի գլխավորած շարժումը թափ է առնում այսօր էլ առավոտից բազմաթիվ ակցիաներ էին, բացվում փակվում էին հանրապետության եւ մայրաքաղաքի ճանապարհները։ Սրբազանն այսօր մի քանի հասցեում է եղել։ Երևանի պետական համալսարանում ուսանողները նրան դիմավորել են յարխուշտայով։ Այսօր էլ ոստիկանությունը ուժեղ կիրառել բազմաթիվ բերման ենթարկվածներ կան։ Դարձյալ միջադեպ է գրանցվել լրագրողի մասնակցությամբ։ Ոստիկանական մեքենան թույլատրելի անցման վրա վրայերթի է ենթարկել գործընկերներից մեկին։ Երեք մի աղջիկ իր սրճարանը փակել, առաջին անգամ լինելով ասում միացել եմ որևէ շարժման ու ցույցի, կյանքում առաջին անգամ։ Եվ դա մենք դեռ իմանում ենք, բա մյուսները Ընդդիմության վարչապետի Թեկնածուի անունը դեռ հայտնի չէ։ Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանելյանն ասել է, թե ով է իր նախընտրած Թեկնածուն։ Տեսեք, այսօր ամենաբարձր վարկանիշն ու հեղինակությունը ունի Բագրատ Սրբազանը։ Իմ համար Թեկնածուն Բագրատ Սրբազանն է։ Իմ համար եւ կարծում եմ հանրության բոլորի համար այդ բոլոր շերտերը հարգում, ընդունում իր անցած ուղին, իր ճանապարհը, իր տեսակը առավել ինձ համար ակնհայտ է։ Օպերատորների օբյեկտիվում է հայտնվել նաև այն, թե ինչպես են սնվում շարժման անդամները, նախընտրել են խաչապուրի ուտել, ինչպես իրենք են կատակում ռուսական փողերով։ Էս ինչ եք լցվել, խանութը նկարեք, մեն վերևը հարց են գրեք, ինչ եք անում։ Ձեզ եք նկարում։ Ձեր խաչապուրը հետ քանի է դերա։ 10 հարց։ 10 հարց։ Շատ ընտիր խաչապուրի են ասել։ Ապրեք, Սուրբազանի երեխեքին կտար։ Խաչապուրի գավոր։ Շնորհակալություն, ժողովուրդ ջան, շատ օգնվեց։ Որ դեպքում իշխանությունը հրաժարական կտա քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գագիկ Մելքոնյանն է տեսակետ հայտնել։ Նա վստահեցրել է իրեն շարքերում խուճապ չկա, հանրահավաքի մասնակիցների թիվն անբավարար է։ Մեր ընտրողները կրկնակի եռակի ավելի շատ են։ Մեր ընտրողները պետք է գան, ասեն հրաժարական տվեք, եթե մեր ընտրողներն եկան այդքան հավաքման մեջ 400-500,000 ընտրող եկավ հրապարակ եւ ասեց գնացեք այստեղից, մենք առանց որևիցե մի բանի դուրս կգնանք։ Իսկ վարչապետը Դանիայում է, այնտեղ ակցիայի մասնակիցները նրան դիմավորել են Նիկոլ Փաշինյանը ստախոս է վանկարկումներով։ He is a liar. He cannot talk about democracy. He has no idea what is democracy. Կոպենհագենի գագաթնաժողովում Փաշինյանը պատասխանել է հարցին, թե եթե երազանք պահելու հնարավորություն ունենար, երբ կցանկանար, որ Հայաստանը ԵՄ-ը անդամ դառնար։ Այս տարի ծիծաղելով ասել է վարչապետը. Քաղաքակիրթ աշխարհի լուր համաձայնությամբ քայլ առ քայլ Լեռնային Ղարաբաղում ոչնչացվում է հայկական մշակութային հետքը։ Արբանյակային լուսանկարներում հստակ երևում է, որ Ադրբեջանը հիմնովին ավերել է Բերձորի Սուրբ Համբարձման եկեղեցին։
Առեղծվածային և ողբերգական դեպքի Երևանում նոր կառուցվող էլիտար թաղամասի 18 հարկանի շենքի բակում հայտնաբերվել է տղամարդու մարմին։ Մալացիայի քնչական բաժնում սպանություն հատկանիշներով նախատեսվել է քրեական վարույթ։ Ոստիկանները պարզել են, որ մահացածը Երևանի բնակիչ 59-ամյա Արթուր Մ.Ն. է, նշանակվել է դիակի դատապշկական փորձաքնություն։ Ըստ նախնական տեղեկությունների, նա կամ անզգուշաբար վայր է ընկել 11-րդ հարկից կամ ցած է նետել իրեն։ Դանակահարություն Երևանի կենտրոնում ընկերուհու հետ կապված հարցի շուրջ վեճը ավարտվել է արյունոտ բախումով։ Մասնակիցների մեջ նաև անչափահասներ են եղել։ Վիրավորը Երևանի բնակիչ 31-ամյա Կարեն Ան է, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ինչ են գրել թերթերը մայիսի 14-ին, միասին շրջենք մամուլի էջերը։ Հրապարակը գրում է Փաշինյանը մայիսի 8-ին աշխատանքային այցով Մոսկվայում էր, ուր կայացավ նրա հանդիպումը Վլադիմիր Պուտինի հետ։ Հանդիպման արդյունքում հայտնի դարձավ, որ ռուսական կողմը դուրս է բերելու իր սահմանապահ ստորաբաժանումները Տավուշի, Սյունիքի, Վայոցձորի, Գեղարքունիքի, Արարատի մարզերից, որտեղ տեղակայվել էին 44-օրյա պատերազմից հետո։ Այս փաստն իշխանական կարողչա մեքենան և իշխանականները փորձեցին ներկայացնել ինքնիշխանության, սուվերենության, պարզ ասած Պուտինին չենթարկվելու լույսի ներքո, նախ անտեսելով մի կարևոր հանգամանք, թե այդ ինչպես և ում որոշմամբ էին սահմանապահները հայտնվել հիշյալ վայրերում։ Միջդեռ նրանք այնտեղ էին հայտնվել Փաշինյանի որոշմամբ ու խնդրանքով։ Իրականում խաղաղության պայմանագրի դեռևս նախնական տարբերակում Ալիևի ներկայացրած պահանջներից մեկը եղել է այն, որ հայ-ադրբեջանական սահմանին երրորդ երկրի ներկայացուցիչներ չպետք է կանգնեն։ Օրաթերթին են տրամադրել այդ փաստաթղթի այն հատվածը, որտեղ սևով սպիտակի վրա բառացի գրված է. Կողմերը պետք է բացառեն իրենց սահմանագծին երրորդ կողմի ուժերի առկայություն։ Այսինքն Փաշինյանը ոչ թե ինքնիշխանություն և անկախություն է դրսևորել, այլ կատարել է Ալիևի հերթական պահանջը, սրանով է պայմանավորված, որ ռուսաստանյան սահմանապահուժերը կպահպանեն իրենց ներկայությունն Իրանի և Թուրքիայի հետ Հայաստանի պետական սահմաններին։ Հրապարակում կարդում ենք, 2 օր առաջ Նիկոլ Փաշինյանը մեկնել էր Արմավիրի մարզ, ամենանիկոլական մարզը, որն Ադրբեջանի հետ սահման չունի, ուստի հանձնվելի հողեր էլ չունի։ Մարզի ղեկավարությունն ամեն ինչ արել էր, որ քրտնաջան աշխատանքի և լեգիտիմ վարչապետ շոուն լիարժեք լինի։ Ժպիտներ, ձեռք սեղմումներ, գորովալից հայացքներ։ Ներկաները լարվեցին միայն Էջմիածնի թիվ 7 հիմնական դպրոց այցելության ժամանակ, երբ նա մոտեցավ ջրի ծորակին և բացեց այն, բացեց, փակեց և բոլորը խորը շունչ քաշեցին։ Հիմնանորոգված դպրոցներում Փաշինյանը գնդակեր խաղում, պատուհաններն էր բացում, հակում, առաստաղի բարձրություններ ձեռքով ստուգում, մի խոսքով Բագրատը սրբազանից սկսած շարժման սթրեսից էր դուրս գալիս։ Հրապարակը գրում է, որքան էլ քպնձևացնի, թե այս շարժումը չի սպառնում իշխանություններին, որ փողոց դուրս եկածներն ինչ-որ քաղաքական շահեր են սպասարկում, համաժողովրդական չէ պայքարը և այլն, թիմիներսից ստացվող ինֆորմացիան հակառակի մասին է խոսում, ցույց տալով, որ իշխանական նավը երերում է, եթե չասենք ճաքեր է տվել։ Այդ մասին են վկայում կուսակցական չաթերից արտահոսքերը, որոնցից տեղեկանում ենք, օրինակ, որ պատգամավոր Լուսինե Բադալյանը առարկում է վերևից իջացերահանգին, թե Նիկոլ Փաշինյանի լուսանկարը տեղադրելու փոխարեն ավելի կրեատիվ պատասխան տան սրբազան պայքարին։ ԿՊ ադմինները ջնջել են ՖԲ-ի և Տելեգրամյան չաթերի խոսակցությունները, որ խուսափեն այլ արտահոսքերից և բացահայտումներից։ Իդեպ վերևներից ԿՊ-ականներին հանձնարարվել է առաջ տանել քարոշչական այն թեզը, թե շարժումը մարում է։ Դրա ապացույցն է սրբազանի կողմից իմպիչմենթի գործընթաց սկսելու մասին հայտարարությունը, այլապես հրապարակով կստիպեին, որ Փաշինյանը հրաժարական գրեր։ Ժողովուրդը գրում է Երևան քաղաքի ընդհանուր իրավացիան դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանի դեմ հարուցված կարգապահական վարույթը ուղարկվել է բարձրագույն դատական խորհուրդ։ Ինչ է սպասվում Ռոբերտ Քոչարյանի գործը քննող դատավոր Աննա Դանիբեկյանին։ Արդարադատության նախարարը մարտի 1-ից Ռոբերտ Քոչարյանի դեմ հարուցված քրեական գործը քննող Երևան քաղաքի ընդհանուր իրավացիան դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանի նկատմամբ կարգապահական վարույթ է հարուցել և այն այս պահին ուսումնասիրում են։ Ավելին, ըստ մեզ հասած լուրերի, վարույթի հարուցման հիմքը մարտի 1-ի գործն է։ Ժողովուրդ օրաթերթը դիմել արդարադատության նախարարություն, որտեղից հայտնել էին, թե կարգապահական վարույթների մասով տեղեկությունները հրապարակման ենթակա չեն։ Իսպանիայում առնետների հեպատիտ Ե վիրուսի տասնյակ դեպքեր են հայտնաբերվել։ Այս վիրուսն առաջին անգամ գլուխ էր բարձրացրել Գերմանիայում 2010 թվականին։ Ենթադրվում էր, որ մարդը չի կարող վարակվել դրանով, սակայն 2018-ին Հոնկոնգում գրանցվել է մարդու վարակման առաջին դեպքը։ Արհեստական բանականությունը սովորել է խաբել մարդկանց, ահազանգում են մի պի գիտնականները։ Նման օրինակներ են գրանցվել առցանց խաղերում կամ «ես ռոբոտ չեմ» ստուգող հարցի ժամանակ։ Հետազոտողները զգուշացնում են, որ այս աննշան թվացող օրինակները կարող են լուրջ հետևանքներ ունենալ իրական կյանքում։ Տարեսկզբից արաբական թերակղզում անոմալ տեղումները ամենօրյա են դարձել, հորդառատ անձրևները չեն դադարում։
Եղանակ առաջկա օրերին անձրևներ են սպասվում, նաև կարկուտ ջերմաստիճանը իջնում է։ Այսօրվա անցուդարձն այսպիսին էր։ Ցտեսություն։